ներկայացրեք, ինչու եք միացել մեր ձևով շարժմանը։ Որովհետև վստահ եմ։ Իրոք Սամվել Կարապետյանին ես շատ եմ վստահ։ Ին ինչ ասել է, արել է։ Չկա մի հատ խոսք, որ ինքը ասած լինի ու արած չլինի։ Ինքը արել է, դրա համար ես իրան շատ եմ վստահ։ Եթե չլինի թեկնածուն Սամվել Կարապետյանը, նորից կգնաք մեր ձևովի հետևից։ Այո։ Այսինքն Որովհետև թիմին վստահում եմ։ Ում եք ճանաչում թիմից։ Բոլորին։ Ես Բյուրեղավանից եմ։ Ես բոլորի հետ շփվել եմ։ Ինչպիսի Հայաստան եք ուզում տեսնել։ Ուժեղ։ Ուժեղ ասելով ինչ նկատի ունեք, ինչն է պակասում այսօր։ Այսօր ինչ չի պակասում։ Կարանք ասենք, որ ունենք ինչ-որ մի բան, հասել ենք այն նպատակին, ինչ որ Նիկոլ Փաշինյանը խոսքատվել արել է։ Մի հատ խոսք։ Ներողություն, Փաշինյանը օրինակ ասում է, որ այլընտրանքը պատերազմն է, եթե իրենք իշխանության չգան։ Այս դեպքում ոնց Սուտ է խոսում, ես կռված եմ, ես գիտեմ էդ ինչա։ Իր խոսքը ինձ համար ստեղ ով մտնում, ստեղ ով դուրս է գալիս։ Ինքը սուտ է խոսում։ Մի հատ խոսք չի ասել, որ այդ խոսքը ճշմարիտ է։ Չի ասել։ Իր ասածները սա սուտ է։ Դրա համար էլ ես չեմ վստահում։ Սուտ է, բայց փաստացի 7 տարի է իշխանությանը Նիկոլ Փաշինյան եւ իրեն վստահում են, չէ՞։ Առաջի անգամ ես իրան ընտրել եմ։ Չեմ ասում, չեմ ընտրել, սուտ կլինի։ Բայց երկրորդ անգամ, ասեմ, որ մատերս կտրեն, ես իրեն չեմ ընտրել։ Իսկ նախկիններին ինչպես եք վերաբերվում։ Նախկիններին էլ Եթե ոչ համագործակցություն սկսվի, Չեմ, չեմ համեմատի։ Սաղ էլ նույնն է։ Սամվել Կարապետյանին էլ են կապում նախկինների հետ։ Ես չեմ կապում։ Ասում են ընդդիմությունը պետք է միավորվի, որպեսզի հաջողության հասնի։ Այն մարդը հիմա ընդդիմություն չկա։ Ես չեմ տեսնում ընդդիմություն։ Բա Սամվել Կարապետյանը ընդդիմություն չի։ Մեր ձևով շարժում ընդդիմություն չի։ Հիմա ներկա պահին հա։ Միայն իրենք են ընդդիմություն։ Միայն մի հատ ընդդիմությունը իրենք են, որ կարելի է վստահել։ Մնացածի չեմ հասկանում։